Ողջ ջույն աղջիկներ, հիմա տեսեք ինչ եմ ցույց տալու։ Նորույթները, որոնք որ նախորդ արդեն կատալոգից որպես VIP հաճախորդ ես պատվիրել եմ։ Եվ հիմա տեսեք ինչպիսին են դրանք։ Նախ սա ասեմ, որ հենց լոգասենյակի վարակույն է։ Հիմա կբացեմ, ավելի մեծ չափով կտեսնեք։ Ահա, իսկ ինձ սիրուն է այս հատվածը կախելու համար և ներքևի մասում նայք։ Շատ շատ լավն է, վերակապես սա ներսի հատվածն է, սա դրսի։ Ճիշտը որ ասեմ, գույնը համեմատած նկարի ավելի բաց էի պատկերացնում, չնայած ինքը հենց կրեմագույն է, բայց նկարով ավելի բաց է երևում։ Շատ սիրուն եմ, ինձ դուր եկավ, այստեղ կարող եք նույնիսկ հարթուկել, 40-ը տակ լվանալ, հանգիստ կարող եք գցել մեքենա և լվանալ։ Լավն է, ինձ դուր եկավ և սա էլ այն հարմարանքները, հա, օղակները, որի միջոցով կախեք վարակույրը։ Իտեպ կարելի է նաև հանդերձանների համար վերցնել, հարմար էր չապը, բավական մեծ է, արտիկուլ 91-02-74, մատերիալը պոլիեստեր, ահա, չապը նայք, 1.80-ը 1.80-ի վրա։ Եվ հիմա հաջորդը, տեսեք ինձ սիրուն է այս գորգը, եկեք հանեմ տոպրակի միջից, ուղակի հրաշկի ասեմ, շատ շատ լավն է, ներսի հատվածը նայք, ինչքան լավն է, այն ներցծել է ամբողջ հեղուկը, շատ լավն է, աղջիկներ, անպայման խորհուրդ կտամ։ Տակ, 91-02-72, 58-39-ի վրա, պոլիեստեր, հա, մի ռոպե հիմա մատերիալը կարտամ, եթե ձեզ հետաքրքիր է, ահա, դուք ինքներդ կարտացեք, պոլիեստեր, ՊՎՀ, հա, սա չգիտեմ, որն է դա անկեղծ, և պենեոպոլիուրետան։ Մատերիալներից բան չհասկացա, գիտեմ, որ որակապես այն յուրահատուկ է, այսպես սեղմում եմ ու փափկություն եմ ուղակի զգում, արդենիս գույնը շատ սիրուն է, 3 գույնի կա, ես պատվիրեցի հենց բեժը, կգիտեք ավելի շուտ, ոնց որ մի քիչ վարդագույնի, այսպես տանող հա բեժնինի, շատ գեղեցիկ է ուղակի, այն իմ լոգասենյակին շատ կսազի։ Տեսեք ինձ սիրուն համադրություն է իրար հետ, հավեսը և սա էլ են շարիկը, որը մենք վաննայի մեջ ենք լցնելու և լողար, նանք սա մանդարինի հոտով է, սրան ախորդ հոտեն եմ վերցրել, յուրահատուկ է, ինքը պխպճակների պես շատ լավն է, բարձրացնում է դիմադրողականությունը, սնուցում է մաշկը, առամատ ուղակի ընտիր է, հանգստացնում է ձեզ, և մյուս նվերը, սա հիմա սա էլ բացեմ, տեսեք, ահա, տեսեք ինչ լավն է, մարդուկը գնում, հա, ոնց որ չգիտեմ, կաղանդ պապիկ, այդպես, դե շատերը արդեն գիտեն, 91-00-91, մեր նորույթներն ունենք, բայց որը որ դեռ պահես չի մտել, սպասում ենք մտել, սա ինձ շատ շատ դուր եկավ և ես պատվիրեցի, գեղեցիկ է այն, չափը տեսեք, շատ մեծ չէ, բայց հարմար է տոնածառի տակ կամ որտեղ դեկորատիվ ինչ-որ հատվածում գեղեցիկ կնայվի, և ասեմ այս շարիկի արդյունքը, ահա, 27-35, այսքան է էսթետիկ գեղեցկություն ձեզ պարգևեցի, կարծում եմ, ձեզ են եմ մաղթում այսպիսի գնումներ, հաճելի գնումներ, լավոր եմ մաղթում։